Ողջույն, Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ ազգագրագետ Հրանուշ Խառատյանին, բարև ձեզ Տիկին Խառատյան, ուրախ եմ առաջին անգամ այս տաղավարում ձեզ հյուրընկալել։ Դուք ինչ եք կարծում, 44-օրյա պատերազմը ավարտվել է, թե չի ավարտվել։ Ռազմական գործողությունների իմաստով ավարտվել է։ Ես նկատի ունեմ հնարավոր այն փոփոխությունները, որ կարող են լինել։ Ես ամեն ինչ հնարավոր համարում եմ եւ նույնիսկ ռազմական գործողությունների հնարավորության բաներ չեմ բացառում, այլ խնդիր է թե բուն 44-օրյա պատերազմի ձևավորման նախորդ շրջանը ինչ աշխարհաքաղաքական իրավիճակներով առաջացավ պատճառը առիթաձևը ընթացքը ավարտը եւ ինչա մեզ սպասում առաջիկայում որի համար կանխատեսումներ են արվում, վերլուծություններ են արվում, երբեմն ինձ թվում է, որ գոնե հայկական վերլուծությունների դաշտը մի քիչ համարձակ չի, նաև ինձ թվում է, որ շատերը վախենում են միտք պրովոկացնեն իրենց որոշ ենթադրություններ, բաց փոքր սենյակային խոսակցում շատ ավելի վտանգավոր եւ ռիսկոտ կանխատեսումներ են անում, քան բարձրաձայն խոսվում։ Օրինակ կարող եք մի հատ այդպիսի ռիսկոտ բան ասել։ Դե օրինակ որովհետեւ ես համարում եմ, որ մենք պատասխանատու ենք, մենք կարծիք ձևավորողներս նաեւ մեր չափով, դուք ձեր չափով, ես իմ չափով, որովհետև չենք խոսում հնարավոր աղետի մասին, մենք չենք խոսում 44-օրյա աղետի մասին, որ կարող էր գալ։ Դրա համար, այո, մենք պիտի ստանանք հարվածներ, բայց անկեղծ լինենք մեր ժողովրդի հետ, մեր կանխատեսումներում նաև, խնդրեմ։ Այ դուք հիմա պրովոկատորի դերում եք այս պահին, այո, ես ունեմ լուրջ տագնապներ, որ շատ չեն բարձրաձայնվում իրականում ընթացքում գտնվող գաղափարներ, որոնց շուրջ քննարկում են մեր հետ առնչություն ունեցող եւ դաշնակից եւ թշնամի եւ նաեւ չեզոք երկրները քննարկումներում օրինակ չեմ բացառում, որ այս պահին ծրագրավորվում է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների տարբեր ֆորմատներ, այդ թվում Զանգեզուրի հետ կապված, այդ թվում Կարսի հետ կապված, այդ թվում այս պահին Արցախի մնացորդի հետ կապված, որոնց շատ վստահ չեմ, թե մեր պաշտոնական դիվանագիտությունը ինչ-որ մասնակցություն ունի, բայց որոնք շատ բաց չեն քննարկում նաև մեր փորձագիտական շրջանակներում եւ հնարավոր են թե ամենամռայլ կանխատեսումներ, հնարավոր է նաև ինչ-որ լուծումների կանխատեսումներ, որտեղ գուցե Հայաստանը այս իրավիճակում մի քիչ ավելի շահեկան դուրս գա։ Բայց բոլոր դեպքերում, գիտեք, ես օրինակ 93 թվականից սկսած, 94-ից սկսած զինադադարի պայմանագրից սկսած եղած զարգացումները Հարավային Կովկասում շատ տարբեր են եղել նրանից, ինչ 93-94 թվականներին կարող էր կանխատեսվել, նախատեսվել։ Եվ օրինակ նաև դրանք այո տեղ են գտել նաև դիվանագիտական Արցախի շուրջ բանակցային գործընթացում եւ դրանց Հայաստանի համար առավել շահեկան թվացող եւ ամենամռայլ կանխատեսումներից մենք հիմա ավելի մռայլ վիճակում ենք, մենք հիմա ավելի տխուր վիճակում ենք, այս չի փորձագիտական շրջանակները սա չեն կանխատեսել։ Ռազմական գործողություններ են կանխատեսել, դրանց հետևանքներ են կանխատեսել, դրանց տարբեր ելքեր են կանխատեսել։ Հիմա օրինակ բավական անորոշ է իմ կարծիքով նաև մեր տարածաշրջանի հետ կապված նկատնում Կովկասյան ողջ տարածաշրջանի հետ կապված աշխարհաքաղաքական ընդհանուր զարգացումները, ծրագրերը, դրանք եւ օրվա օրակարգի հետ են եւ ստրատեգիական հեռանկարային են, այդ թվում օրինակ Ռուսաստանի հետ կապված աշխարհի վերաբերմունքը եւ բացասական եւ դրական իմաստներով ազդում են մեր
տարածաշրջանի վրա, մեր կոնկրետ հայության խնդիրների վրա եւ մենք ուզենք չուզենք գոնե մտքում փորձում ենք անդրադառնալ, չէ՞, ինչ կարող է լինել եւ ինչպես պետք է դրան պատրաստվել։ Այո, ես կարծում եմ եւ տարածքային խնդիրների եւ երկրի ընդհանուր կարգավիճակի, Հայաստանի ընդհանուր կարգավիճակի խնդիրները քննարկվում են այս երկրներում եւ նրանց հարաբերությունները դիվանագիտական ոլորտների ոչ բաց քննարկումները եւ մենք էլ պետք է հասկանանք ինչա պիտի իմանանք եւ գոնե հասկանանք ինչա քննարկում սրանից անել մեր հետեւությունները հիմա դուք ինձ պրովոկացնում եք ասել բաներ որոնք միայն փաստացի աղբյուրներով կարող են հիմնավորված չլինել բայց մտային էքսկուրսի իմաստով իրենք կարող են արդարացված լինել ես օրինակ իսկապես գտնում եմ որ այս պահին եւ թուրքական ներքին թուրքական միության թուրքալեզու ժողովուրդների թուրք երկրների եւ թուրք-ռուսական եւ մաքուր ադրբեջանա թուրքական տվյալ դեպքում Թուրքիա երկիրը նկատի ունենալով շրջանակներում կարծում եմ իսկապես քննարկվում է եւ Զանգեզուրի հետ կապված խնդիրը տարածքային, միջանցքային Հայաստանի մաս եւ Կարսի խնդիրը եւ բնականաբար նախ եւ առաջ իհարկե Արցախի խնդիրը սրանք շատ են խոսել շատ են մոտեցումները պաշտոնական մոտեցումը զգուշավոր է շատ Պաշտոնականը ավելի զգուշավոր է Արցախում, բուն Արցախի այն ինչ այսօր ներկայացվում է որպես Արցախի իշխանություններ։ Նրանք ընդհանրապես մի տեսակ կարծեք չեզոք դիրք ունեն մաքուր ռուսական դիրքորոշում արտահայտելու եւ լրացուցիչ ոճի ԱՀԿ-ի մասի հետ առնչություն ունենալու բայց այլ ընտրանք էլ չկա, չէ՞, որտեվ մարդիկ տեսնում են, որ իրական վիճակը սա է, փաստ է, որ այսօր Ես այս դեպքում համակրանքների, հակակրանքների մասին չեմ ասում, ես ասում կա արդյոք որևէ այլ գաղափար, որի վերաբերյալ որևէ մանր աշխատանք կամ աշխատանք արվում է։ Ես չեմ տեսնում այդպիսի ռեալ իրականություն։ Կարծում եմ, որ գիտեք ինչ, հիմա ռեալ իրականությունը նա էր, որ 30 տարի Արցախը եւ ազատագրված տարածքները Արցախի շուրջը, որոնց մասին մեր պաշտոնական դիրքորոշումը այն էր, որ նրանք Արցախի բնակչության անվտանգության ապահովման գոտի են, որ դրանց շուրջա կառուցվելու հարցի լուծումը 30 տարի մեր միտքը դրա շուրջ էր աշխատում, եթե աշխատում էր։ Հիմա այսօր ասում եք այլ իրավիճակ է, այո, այլ իրավիճակ է, այսօրվա շուրջել միտքը պիտի աշխատի, այս իրավիճակը ոչ թե պարզ անարդար է, հիմա հարցի ռազմական լուծման իրավական խնդիրը դեռ թողնենք իրավաբաններին, այսքան երկար ժամանակ պնդումը, որ Արցախի հարցի լուծումը միայն բանակցային է եւ այսօր Արցախի հարցի լուծում չի եւ ռազմական ճանապարհով մենք կանգնած ենք մի բոլորովին ուրիշ փաստի առաջ մեր խնդիրն է հասկանալ մենք կարող ենք սրա վերաբերյալ ընդհանուր մոտեցում փոխել կամ առաջացնել մենք կորցրեցինք Արցախի 3 քառորդը Վտանգ կա, որ կարող է 1 քառորդն էլ կորցնենք, էլի կարող է պրովոկատիվ լինել, էլի կարող է մռայլ լինել, բայց սա հարց է, որ բոլորը իրենց տալիս են, իրենց տներում, իրենց խոհանոցներում, բայց հանրայնորեն չեն քննարկում։ Ես չեմ ասում, էլի սա օրակարգային դարձնենք, բայց գոնե մտահոգություն պետք է արտահայտենք, թե ոչ։ Եթե շատ կոպիտ ասեմ, եւ մենք ձեզ հետ այդ մասին խոսել ենք, եթե շատ կոպիտ ասեմ, մենք 20 թվականին չէինք խոսում Կարսը կորցնելու հնարավորության մասին։ 1920 թվին։ Այո, 1920 Մենք ոչ միայն չէինք խոսում, մենք խոսում ենք 160,000 քառակուսի կիլոմետր Հայաստանի մասին։ Դուք խոսում եք իհարկե Սևրի շրջանակներում քննարկվող հարցի։ Ես նկատի ունեմ նաև հանրային գիտակցությունը տվյալ դեպքում։ Այսինքն Կարսը
նաև թվում էր հայկական մտքին թվում էր որ կարսը նաև այդ պահին Հայաստան դաշնակցական Հայաստանի համար թշնամի բոլշևիկյան Ռուսաստանի համար կարևոր խնդիր է եւ նա չի պիտի թույլ տա կարսի կորուստը այսպես ասենք սա մեր հանրային մտքի մի ձևակերպ Հիմա էլ այդ նույն ձևով ասում են ռուսը չի թողնի որ Արցախին մյուս մասը կորցնենք այո ես հենց սրա համար էլ ասում եմ ես վստահ եմ որ ռուսը չէր ուզի կարսը կորցնել բայց կարևոր ուրիշ իր համար հանգամանքներ կան իր համար 20 թվականին կար օրինակ աշխարհում իր կատարած հեղափոխությամբ ստեղծած երկիր ընդունելի դարձնել եւ այդ պահին դրա հնարավորություններից մեկը դեպի արևելք շարժվելն էր եւ դրա դիմաց կարսը էական չէր կարսը էական չէր նաեւ Բոսֆորի նեղուցի հարցի քննարկումներում Ռուսաստանի հնարավորությունների համար Այդ 10% էլ չէր նրա համար այդ խնդրումնեղուցների հարցը որ հետո Լոզանի կոնֆերանսում քննարկվեց Ռուսաստանը պիտի նախապատրաստվեր դրան եւ իր համար իր զոհաբերությունների ծավալը կամ ընդհանրիկ իրավիճակում առաջացած ինչը տալ ինչի դիմացի ինքը իր որոշումները կայացնում էր մենք այս հաշվարկների մեջ միշտ տեսնում ենք միայն Հայաստանի համար այս կամ այն երկրի տվյալ դեպքում այս Ռուսաստանի Պուտինյան Ռուսաստանի հնարավոր դիրքորոշումը ինքը ինչքան է ուզում զորք պահել ադրբքանի տարի Դուք կարսն եք շեշտում այո կարսն եք նշում դուք մտածում եք որ կարսը այսպես ասեմ ռուսները աչք ունեն կարսի վրա Կարսը Ռուսաստանում մի շատ կարևոր է եղել ես ավելին ասեմ հենց հիմա էլ է կարևոր եւ նրանք դա չեն թաքցնում ճիշտ է նրանք դա չեն բարձրաձայնում ակտիվ քաղաքականության հարաբերություններում ոլորտում եւ բայց փորձագիտական այսինքն գիտեք օրինակ կա ռազմական փորձագիտություն նախկին գեներալներ նախկին դիվանագետներ, որոնք այդ խնդիրների հետ աշխատել են, իրենց բուն աշխատանքային կարգավիճակի պայմաններում չեն բարձրաձայնել իրենց դիրքորոշումները, հիմա թոշակառու են եւ որպես ազատ քաղաքացի, որպես փորձագետ գրում են, խոսում են եւ այլն։ Եվ դուք կարծում եք, որ դրա վրա կա ռուսական քաղաքական պետական շրջանակների ազդեցություն։ Դա քաղաքականության մաս է, ով որտեղ եւ ինչ պետք է գրին, քաղաքականության մաս է։ Սա այն ոլորտը չէ, որ այսպես կոչած քաղաքացիական հասարակության ազատ քննարկման տարածք է։ Դրանք փոքր տիրաժով հրատարակող, փոքր շրջանակների համար նախատեսվող հանրային գիտակցության ձևավորման հետ քիչ առնչություն ունեցող, բայց ուրիշ փորձագիտա օրինակի համար դա ռուսական այդ մամուլին պետք է նայեն դրանով շահագրգիռ երկրների նույն շրջանակները, ռազմական շրջանակները, դիվանագիտական շրջան, հարցի նկատմամբ ռուսական չբարձրաձայնված դիվանագիտական դիրքորոշում արտահայտում այս կարգի փորձագիտական, դե հիմա կուլուարային կասեք, կիսակուլուարային կասեք բայց խնդրի նկատմամբ Ռուսաստանի հետաքրքրությունը ինքը երբեմն դուրս է գալիս նաև քաղաքացիական փորձագիտական տիրույթ, բայց սա չի էականը։ Էականն այն է, որ այո, կարծը միշտ Ռուսաստանի արևելյան քաղաքականության կարևորագույն խնդիրներից մեկն եղել եւ Թուրքիայի։ Եվ Թուրքիա։ Կարծը Թուրքիայի համար դեպի Կովկասը խնդիր, կարծը Ռուսաստանի համար դեպի Մերձավոր Արևելքը խնդիր։ Ինչ եք կարծում, հնարավոր է խաղաղ երկխոսություն, ինչպես ամեն օր կամ ամեն առիթով, օր չասեն, գուցե ամեն օր չասեն, բայց ամեն առիթով Հայաստանի վարչապետն է նշում, որ եկել է խաղաղ երկխոսության դարաշրջանը։ Մի մարդ, որ մեր հաղթած ժամանակ հոխորտում էր Թուրքիային եւ ադրբեջանցիներին, ես չցիտեմ նրա ասածները, հիմա, երբ որ մենք այսպիսի պարտություն ենք կրել, հիմա ամեն օր խոսում է կամ ամեն առիթով խոսում է Թուրքիայի հետ հաշտության մասին։ Դուք հնարավոր համարում եք հաշտություն։ Ճիշտն ասած, ես կուզենայի հարցնել այդ ձևակերպումները անող մեր վարչապետին, թե ինքը ինչ պայմաններ գիտի այդ հաշտության համար։ Այսինքն բառային ձևակերպումը թե Հայաստանը Որն է գինը։ Հա, որն է այդ հաշտության գինը, եւ այդ հաշտության գինը քանի
Եվ քանի սերունդ եւ ինչքան Հայաստանի համար խնդիր է նշանակում։ Օրինակ, պատրաստ ենք մենք խաղաղ համագործակցության եւ համագոյության այն դեպքում, եթե օրինակ Հայաստանի ինքնիշխանությունը կորչի։ Էլի խաղաղ գոյություն կարող է։ Որ պայմանների դեպքում է այդ խաղաղությունը եւ ինչ հեռանկարներ ունի։ Եվ վերջին հաշվով բոլոր պայմանագրերը, որ երկրների միջև կնքվում են, սովորաբար հենց այդ հաշտության եւ խաղաղության հեռանկարի բանը հենց առաջին հոդվածներն են լինում։ Մեկ վերնագիրն էլ այդպես լինում։ Օրինակ 18 թվականի Հայաստան Օսմանյան կայսրություն առաջին դիվանագիտական, այո, ամենածանր փաստաթուղթը գրված է հաշտության եւ բարեկամության պայմանագրի, այո, ցեղասպանությունից 3 տարի հետո եւ սկսվող նոր ցեղասպանության նախօրեին կամ շարունակվող, այո։ Լավ, այսինքն հիմա մեր վարչապետը որ խոսում է խաղաղությունը ընդհանրապես քաղաքացու, սովորական ապրողի, ժողովրդի, մարդկանց մեծագույն կարևոր երազանքն է եւ բոլորի համար ամենաարժեքավոր ու կարևոր բանն է։ Աշխարհի բոլոր ժողովուրդները հավանաբար խաղաղություն ուզում են։ Խոսում են խաղաղության մասին, լավ, բայց ինչը ինքը մտածում դրա դիմաց, ինչ ենք մենք մտածում դրա դիմաց եւ արդյոք այդ խաղաղությունը խաղաղություն է։ Ես ասեմ ինչ է այդ խաղաղության գինը։ Դուք ասեք։ Ես կարծում եմ, որ այդ խաղաղության գինը հետեւյալն է։ Ես համարում եմ, որ Թուրքիան չի ուզում հոշոտել ոչնչացնել Հայաստանը, բայց Թուրքիան ուզում է մի Հայաստան, որը իր չափը կճանաչի, որը սևը սպիտակ վրա կճանաչի Կարսի պայմանագիրը կվերահաստատի եւ մաս չի կազմի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի։ Այդ պայմաններում ես կարծում եմ դուք շեղեցիք մեզ, որտեվ այս պահին պայմանագիրը խաղաղության եւ արդյոք կարող է լինել Ադրբեջանի հետ։ Ինչա ուզում այսինքն որն է դրա գինը Ադրբեջանի հետ, որտեվ դուք Թուրքիայի մասին եք խոսում։ Ես շատ լավ հասկանում եմ, որտեվ ադրբեջանական օրակարգի ձևավորումը մեծ հաշվով թուրքական օրակարգի ձևավորումից է գալիս, բայց այնուամենայնիվ այս պահին պաշտոնապես խոսքը կարող է գնալ Ադրբեջանի հետ խաղաղության եւ հաշտության մասին։ Դրա գինը որն է։ Դրա գինը հետեւյալն է. Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Արցախը Ադրբեջանի կազմում։ Եվ Ալիևը փորձում է ավարտին հասցնել 44 օրյա պատերազմում սկսած գործընթացը եւ միջև վերջ ճզմել Հայաստանին, տեսնելով, որ մենք ունենք մի իշխանություն, որը պատրաստ է գնալ դրան։ Ուրեմն եկեք խաղաղություն եւ հաշտություն բառերը մոռանանք։ Օգտագործենք կապիտուլյացիա։ Չէ՞ որ բառ ուզում եք խաղաղություն հաշտում բառերը պաշտոնապես օգտագործեք, բայց դուք ասում եք մեր վարչապետը խոսում է խաղաղության մասին։ Ես ասում եմ ինչ պայմանի դեպքում է այդ խաղաղությունը հնարավոր եւ այդ երազելի խաղաղություն եւ ինչ է արվում դրա համար ոչ մի օրինակ իրականում չի բարձրաձայն պաշտոնական քաղաքականություն դեռ նույնիսկ չի անդրադառնում արտաքին գործերի նախարարության պաշտոնական հայտարարություն եւ այլն միջոցով այս աստիճան վուլգար քաղաքական Իլհամ Ալիևի մակարդակով եւ մնացած վարչական եւ ակադեմիական մակարդակով արևմտյան Ադրբեջան արտահայտությունը Երևանը, Զանգեզուրը, Անքարգոկ եւ այլն, հա, այսինքն ինչն ենք մենք խաղաղություն ենք ստանում արևմտյան Ադրբեջանում ապրելու դիմաց, եթե մենք դատում ենք այն երկրի տրամաբանությամբ, որի հետ այդ խաղաղության պայմանագիրը չի լինում այդպիսի խաղաղություն։ Ես հիմա իհարկե չեմ կարող առաջարկել մեր երկրի առաջին դեմքերին ինչ զգուշավորությամբ եւ ինչ շեշտադրումներով խաղաղության մասին խոսել, բայց առանց շեշտադրությունների օդում խաղաղությունը ուղիղ ճանապարհ է բացում պատերազմի համար։ Տիկին Խարատյան, դուք հնարավոր համարում եք, որ այս պատերազմից մենք խուսափեինք։ Ոչ, ես չեմ համարում։ Ես օր ժամ չեմ կարող ասել, բայց այս պատերազմը վաղուց նախապատրաստվում էր, գուցե եւ ինքը ընտրվել է շատ հապճեպ վերջին որոշումը ժամը, բայց ինքը նախապատրաստվում էր դիվանագիտորեն էր նախապատրաստվում երեք երկրների միջև եւ ես չեմ կարծում, որ մենք դա չգիտեինք։ Ճիշտ ասած անկեղծ որ ասեմ, ես նույնիսկ սեպտեմբերի սկզբին նամակներ ստացա Մոսկվայից իմ
Ադրբեջանի տարածքից փախստական տարբեր մարդկանցից, հատկապես ոչ հայ եւ ոչ ադրբեջանցի, որոնք գրում էին, որ արագ զորահավաք է լինում եւ իրենց ազգությունից այսինչ գյուղից այսքան մարդ են տարել եւ այլն եւ ակնհայտ էր ռազմական նախապատրաստությունները։ Հիմա առաջին անգամ այդ մասին ասում եմ, բայց ես ճիշտ ասած փորձեցի կապել պաշտպանության նախարարի հետ եւ ինչ որ ձևով այս տեղեկություն տալ, չկարողացա կապել փորձեցի խնդրել, որ ինքը ինձ հետ զանգի, չեղավ այդ, բայց դա հարց չէր լուծելու։ Ինձ թվում է մեր պաշտպանության նախարարությունը անտեղյակ չէր, որ այնտեղ այդ զորահավաքը կատարում է շատ ինտենսիվ եւ այդ ռազմական գործողությունները սպասելի են։ Բայց ինքնին պատերազմը եւ պատերազմի միջև հարցի լուծումը նախ վերջին 4-5 տարիներին ինտենսիվ ռետորաբանության մեջ ա եղել Ադրբեջանի առաջին քաղաքական դեմքի եւ դա ինքնին արդեն հասկանալի էր եւ երկրորդը այո տրամաբանությունը ամբողջովին տանում էր դրան խաղ ճանապարհով լուծելու հնարավորություն չկար գուցե կար կարծում եմ մինչեւ գուցե 15-16 թվականները երբ որ դեռևս մեր տարածաշրջանի ուժերի հավասարակշռությունը նկատի ունեմ տվյալ դեպքում կրկին Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան Հայաստանին հանում եմ այդ հավասարակշռության առայժմ խնդրից չէր հասունացել մի մակարդակի, երբ ռազմական գործողություն կարող էին եռակողմ համաձայնության գալ։ Գուցե այդ ժամանակ հնարավոր էր մեր պատկերացմամբ կորուստներով, բայց այնուամենայնիվ ինչ որ որոշակի ձեռքբերումներով քանի որ ուղղակի բոլոր տեսակի խնդրեմ Ղարաբաղի կարգավիճակի բուն կարգավիճակի լուծման հարցը միշտ հետաձգվել է, բայց նույնիսկ այդ հետաձգումով այնուամենայնիվ կլիներ ավելի շահեկան որոշ բանակցային համաձայնությունը, քան իհարկե պատերազմական։ Այնինչ եւ որ մենք այսօր ունենք։ Այո։ Ես ուզում եի հետեւյալ հարցը ձեզ տալ, հնարավոր համարում եք, որ չարյաց փոքրագույն մեր համար դառնա ինչ ասեմ Հայաստանի Կալինինգրադացում ասեմ, Նյութենական նոր պայմանագիր ասեմ, ինչ բառ ուզում ենք ասենք, երբ որ Հայաստանը այլևս չունենա անկախության այն չափը, որ գոնե հիմա ունենք։ Գիտեք ինչ, եթե խնդիրը համեմատելի է այնպիսի կարևոր հարց հետ, ինչպիսին ցեղասպանությունն է, ցեղասպանության համեմատ, այո, Կալինինգրադացումը կարող է չարյաց փոքրագույն եւ փրկություն լինել։ Բայց ես ամբողջ խնդիրը նրանում եմ, թե ինչու պիտի այդպիսի համեմատության մենք այսօր իրավիճակ ունենանք։ Ասեմ ինչու, որովհետեւ մենք ունենք հիմա իշխանություն եւ ունենք ընդդիմություն եւ թվում է նրանք պայքարի մեջ են մտել, մեկը լռելյային, պարոն Պուտինի հետ իր քննարկումները, մյուսը հրապարակային նկատի ունեմ Ռոբերտ Քոչարյանի։ Այդ Կալինինգրադացումը իրականացնելու։ Այո, իրենք ինձ թվում է իրենք դրան են տանում, դրան չեն էլ ուզում թաքցնել, գիտեք։ Կարող է բառերը այլ բառեր են ընտրում, խուսափում են, բայց երբ որ ես տեսնում եմ այս երկու քաղաքական գործիչները, դա գնահատական է։ Ես ցավոք շատ բաներով կարող եմ համաձայնվել ձեզ հետ, բայց ասեմ, որ երկուսի համար էլ այնուամենայնիվ առայժմ դեռ ձեռնտու է որոշ ինքնիշխանություն եւ պետության առկայություն եւ Կալինինգրադացումը կարող է ծրագրերի մաս չի։ Չնայած սիմվոլիկ տերմինների օգտագործումը միշտ ունեն նվազագույն եւ առավելագույն շեմ։ Այդ առավելագույն շեմի հետ կարող են քննարկել որն է տվյալ դեպքում, բայց ես կարծում եմ, որ այս պահին Հայաստանի երկու գործող ընդդիմություն եւ իշխանություն լիդերների փաստացի քաղաքական ընդդիմություն երկուսն էլ ներսի խնդիր չեն լուծում, այո, երկուսն էլ արտաքին խնդիր են լուծում եւ այո, համաձայն եմ ձեզ հետ, որ նրանց քաղաքական ծրագրերի մեջ մեծ ընդհանրություն կա տարբերություն մեթոդների եւ բայց ես կարծում եմ առայժմ երկուսի ծրագրում էլ այդ մակարդակը չի բայց չեմ բացառում որ դեպքերի այդպիսի ընթացքի զարգացումներում կարող է այդպիսի իրավիճակ առաջանալ երբ որ մենք անհուսալի բայց նաեւ չեմ բացառում որ այս ընթացքում Հայաստանում էլ իրավիճակ փոխվի այսինքն այս երկու ուժերը չլինեն հիմնական որոշողները Դուք տեսնում եք որ Ռուսաստանը ուզում է
ինչ որ ձևով վերականգնել, չասեմ խորհրդային միությունը, բայց սիրտը ցավում է, որ խորհրդային միությունը չկա եւ ուզում է վերականգնել եւ այդ վերականգնման ճանապարհին առաջին տարածքը, հիմա ես շատ վիրավորական բառ եմ օգտագործում իմ սիրելի երկրի համար, տարածքը, այս դեպքում Հայաստանը, մաս կազմի այդ նոր ծրագրի։ Նման բան կանխատեսում եք, Դա թե ոչ։ կանխատեսելու խնդիր չի, դա Ռուսաստանի ծրագրերի բաց ծրագրեր եւ այդ մասին իր երկրի նախագահը բարձրաձայն խոսում է։ Այսինքն ռուսական կայսրության ընդլայնումը այսօրվա Ռուսաստանի Ֆեդերացիայի առաջիկա նոր կայսերական նկարտումների մասին բարձրաձայն խոսվում է նաև մամուլի հետ նախագահը իր տարեկան մամլո ասուլիսներում մի քանի անգամ արդեն հնչեցրել է վերականգնելու գաղափարը վերջին հաշվով ԵԱՏՄ-ն հենց այդպիսի վերականգնման գաղափարի փորձերից մեկն էր տնտեսության դե հիմա տարբեր ձևերով են գնում այդ տնտեսությունը նաև շատ լուրջ քաղաքական տնտեսությունը որտեղ դրանք տարբեր մաքսային սահմանային շատ խնդիրներ լուծող վերահսկողություն իրականացնող եւ ի վերջո պետական ինչ որ կազմավորման հեռանկարի մի նախագիծ է հիմա այդպես նախագիծ Ռուսաստանում կա այնպես չի որ մենք կարող ենք ենթադրել որ նրանք այդ ցանկությունը ունեն մենք գիտենք որ նրանք այդպիսի ծրագիր հասունացնում են եւ իհարկե Հայաստանը միակ երկիրը չի ես տարածք բառը հիմա ձեր նման չեմ գործածի որ այդ ծրագրերի մեջ մտնում է բայց նկատի ունենանք որ Հայաստանը տվյալ դեպքում միակ ռազմավարական դաշնակիցն է Շնորհակալ եմ որ եկաք Ալիք մեդիայի տաղավար հիշեցնեմ որ զրուցում էի ազգագրագետ Հրանուշ Խառատյանի հետ շարունակեք հետևել մեզ